Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստեգայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի, օր։ Այսօրվան մեր նրահոսը։ Արևմտյան Հայաստան, Խարբետ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ներկայացուցիչները աիցելած են Գորիսի դարաձաշրջանը Արցախին գաբող ճանապարի անցագետ եւ արցանակրած Մայրուղին փակ լալը։ Իսլամացած հայեր, mass arachin։ Իրավիճակն Արևմտյան Հայաստանի մեծ երկրաշարժն է, Սամոսաց։ 1988 թվականի փետրվարի 20-ին դեղի ունեցավ Արցախյան շարժման առաջին ցույցը։ Արեմտյան Հայաստանի հայկական գրթօջախները, Սկյուդարի Ջեմարան։ Արեմտյան Հայաստանի նշանավոր զավակները, Թորոս Ռոսլին։ Վերջին 3 դարva մեջ 3 խոշոր երկրաշարժ դեսած Խարպերտի 5000 դարva բاطմություն ունեցող Խարպերտի Թագամասը Գանկուն մնացածը անգամ վերջին ավերիչ երկրաշարժի յենիք։ Մասնավորապես Էղրի մինարեթին, Խարբերդի ամրոցին եւ այլ բաթմական Իջևանադուներու, Փաղնիկներու եւ Արածնադուներու մեջ, որոնք Փիզայի աշտարագեն ավելի գոր են, երկրաշարժերու ժամանակ ոչ մեկ քար ինգացե։ Զովի մագարտագեն 1200 մետր բարձրություն ունեցող այլ շինություններն ու բաթմական հուշարձանները եւս չեն դուժած։ Սյունի 2 մարտ՝ Բեդ Ռոբերտ Հուգասյան, Փետրվարի 18-ին Թիմավորաձե, Փաստահավաք Արաքելությամ Սյունիկ ժամանակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական Վեհաժողովի Հայաստանի բարձրավորություներու Գադարման դիդարգման մ ածխանադու համազգուցողներ Քիմո Քիլյունենը Ֆինլանդայեն և Բորյանա Օբերգը Շվեդեն եւ ուղեկցած անոնց Համազգուցողները հանդիպած են Փերτσորի Ժանապարի փակ Լալուն բաճարով Սյունիկ աբաստանած Արցախցիներուն հետ Այստեղ ենք փաստահավաք արակելությամբ Բարձել ու թե իրականության մեջ ինչ կգադարվի Սյունիկ Արցախ ճանապարհին։ Գուզենք լսել ցեզ հասկնալ ծեր ապրումները, որբեսի ներգայացնենք մեր զգույցներուն մեջ։ Անոնցը սա ձե քիմոքիլյունեն։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանแก Վեհաջողի ներգայացուցիչներն աիցելած են ներգայացուցիչներ նաև Գորիսի դարադաշրջանն Արցախին գաբող ճանաբարի անցագետը եւ արցանակրած Մայրուղին փակ լալա։ Դարբեր ժամանակաշրջաններու հայկական լեռնաշխարհ ներխուժած նվաճողները, որք եկราձեն դեղի փնիկ ժողովուրդներուն, այդ թվին եւ հայերու բրնի ցุลման քաղաքականությունը, որուն իրակորձման հիմնական մեթոդներեն եղած է բրնի գրոնափոխությունը եւ ցավանափոխությունը։ Ընտունելով բարդատրված իսլամությունը հայերու այդ հատվածը ժամանակի ընթացքին դարբեր բաժաներով գամա թե ագամա հերացած է նաև մայր արմադեն եւ քրիստոնեություն թავանող ասկագիցներեն փանմը որ ի վերջո հանկեցուցած է անոնց մասնագի գամ լիագադար ցուլման հայտնի փաստ է որ հայերու բռնի իսլամացումը հատկապես մեծ զավալներ ընդգրկաձե թուրքական ցեղերը փոքր ասիա եւ հայկական լեռնաշխարհ ներխուժելեն յետ Գրոնափոխության առավել հարմար դիրախներեն համարված են երեխաները, զորս իսլամացնելով փոկրդարիքին, գարելի էր ավելի թյուրին ճնչել ազգային եւ գրոնական դագավին ցևավորող ինքնակիտակցությունը։ Խոսելով ցեղասպանության դարիներուն հայերու իսլամացման մասին, թրկական շարքը աղբյուրներ գշեշտեն, թե շատ հայեր նաեւ Գամովին իսլամացած են։ Սակայն, ինչպես նշեցինք, բարդացված Գամովինը իրականության մեջ մահու եւ ցանկի միջև ընդրություն կնշանակեր։ Вороштиով հայերու բարդացված է իսլամ ընդունիլ, բայց այն համադարած բնույթ չի ունեցած եւ չեր գտնարալ ունենալ, քանի որ թրքական բեդագան մեքենան 1915 թվականին Իրագանության մեջ ցանցացած է փնած շնչել եւ ոչ դե ցուլել հայերը։ Արեմդյան Հայաստանի մեջ դեղի ունեցած ավերիչ երկրաշարժեն ամենեն շատ դուժած քաղաքներեն Մեգուն, Սամոսադի մեջ, Вороноղա բարգարական աշխատանքները թաթրեցված են։ Բերգարարներն այժմ շրջակայքը գմակրեն փլադակներե։ Ամենայն հավանականությամբ փլադակներուն դակ հազարավոր մարտոց թիակներ կան, որոնց 1 մասը գամած կամած թուրս կբերվի։ Դակավին ճշտոնական դակ, հայդարարություն չի դարածված, թե քանի շենք կան տված է, քանի անց զոհված է, կամ վիրավորված եւ քանի անց մնացած է փլադակներու դակ։ Հարակ անոր, որ երկրաշարժեն անցած է 14 օր, Սամոսադի մեջ դակավին غان հարուրավոր գառույցներ, որոնց ավերակներն այդպեսալ կմնան։ Զովազներու ուսահատ հարազատները դակավին կսпасեն, սակայն անոնց հույսը անցնող ժամերուն հետ կմարի։ Սամոսադի Escalí հատվածի մեջ չկա ջուր, չկա էլեկտրագանություն։ Ալբաստան քարին մեջ, որ եղանագը նվազած է ոչինչև նվազ 22 աստիճան, մարդոց դակավին գացարան չի հատկացված։ Երկրաշարժենտ ուժազները այստեղ գարիկ ունին փողնիկներու, մակրող բարականերու, վրաններու ու չերուցման սարքավորումներու։ Հիշեցնենք, որ հայ ժողովանiyevս կգազմագերբե անհրաժեշտ իրերու եւ նյութական միջոցներու հավաքագրում, որբեսի իրականացնե համապատասխան օկնության դրամատրում։ 1988 թվականի փետրվարի 20-ին Ստեփանագերդի մեծ ժողովրդական ապակամաւորներու խորհրդի արձահերտ նիստին որոշում ընդունուեցավ թիմել ադրբեյջանական եւ հայկական խորհրդային հանրապետություններու քերակույն խորհուրդներուն անոնց միջնորդությամբ լեռնային Ղարապաղի Ինքնավար մարզը ադրբեյջանական խորհրդային հանրապետության գազմեն հայկական խորհրդային հանրապետության գազմ վերադարձնելու բանաչով մարզային խորհրդի արձահերտ նիստը շարունակվեցավ 1 ամբողջ օր Այդ ընթացքին հազարավոր մարդիկ փողոցը ծյունի դակ կսпасեին անոր ворошման։ Արդեն ուշ գիշեր էր, երբ ժողովրդական պատկամավորներն ընդունեցին բاطմական որոշումը։ Անոնք դուրս եկան սրահեն՝ միանալով հանրահավաքի հազարավոր մասնակիցներուն։ Ավենի ուշխորտային միության ժողովրդական падկամավոր Վաճական Գրիգորյան ընդդերցեց Լեռնային Ղարաբաղի Ինքնավար Մարզի ժողովրդական падկամավորներու Արդահերդ խորհրդի 1988 թվականի փետրվարի 20-ի որոշումը։ Լեռնային Ղարաբաղի Ինքնավար Մարզի ժողովրդական падկամավորներու մարզային խորհրդի արդահերդ նստաշրջանը 110 թեմ և 17 գում ցայներով հետևյալ որոշումը կընդունի ընդառաջելով լեռնային գարափաғи ինքնավար մարզի աշխատավորներու ցանգություններուն Խտրել Ադրբեջանական Խորհրդային Հանրապետության Քերակույն Խորհուրդին եւ Հայկական Խորհրդային Հանրապետության Քերակույն Խորհուրդին Խորին Ըմբռնման Սկացում Թերսևորել Լեռնային Ղարաբաղի Հայ բնակչության իղձերուն եւ Լոձել Լեռնային Ղարաբաղի Ինքնավար Մարզը Ադրբեջանական Խորհրդային Հանրապետության Գազմեն Հայկական Խորհրդային Հանրապետության Գազմ հանցնելու հարցը միաժամանակ միջնորդել Խորհրդային Միութիան Քերակույն Խորհուրդին արչիվ Ներնային Ղարաբաղի Ինքնավար մարզը ադրբեջանական Խորհրդային Հանրապետության գազմեն հայկական Խորհրդային Հանրապետության գազմ հանցնելու հարցը դրական լուծելու համար։ Նույն օրը հանրահավաքներով ալիքը գծածկե Երևանն ու Արցախը։ Ճիշտ այդ օրը Երևանի մեջ ըսկսավ ծույց հաջակցություն Արցախահայության։ Սկյուդարի Ջեմարանը հայ աշխարհի առաջին Ջեմարանն է։ Հիմնադրված է 1838 թվականին Գոստանդու Բոլսոյ Սկյուդար թղամասին մեջ։ Դասիներ 830-40-ական թվականներուն լայն զավալը ստացա ձեր գրտալուսավորչական շարժումը, որ ազգային նախագահթարաններն այլևս չեն գտնար փاوارարել գրթական կորձի աջող բահանջները եւ խիստ անհրաժեշտություն դարձած երեմդյան Հայաստանի մեջ ազգային անցնագազներ պատրաստող բարձր մագարտակի գրթական հաստատություն ունենալը։ Շենքի նախագծման եւ գարուցման կորձը ստացնա ձեն Գոստանդու Բոլսո Արկունի ճարտարապետներ Մերվերյան եւ Բալյան։ Ասկան Ջեմարանի փածումը դեղի ունեցած է 1838 թվականի թեգդեմպերի 9-ին։ Ընտունված է 50 աշակերտ, 10 անվճար։ Ջեմարանն ունեցած է ներքին կանոնադրություն։ Դասավանդված են հայերեն, ֆրանսերեն, թürkերեն, քերականություն եւ շատ այլ կարեւոր նյութեր, ինչպես նաեւ արհեստներ։ 1840 թվականին Սկուդարի Ջեմարանի աշակերտության, ուսուցչության եւ հասարակության ներգայացուցիչներու միասնյալ ժողովը որոշած է ըստեղծել միագամ ընկերությունը, որ իր վրա կվերցներ Ջեմարանի հոգադարությունը։ Գոստանդուբոլսո հայոց բաւարիարքը կհաստատէ նոր հոգապարծություն։ Սակայն Թուրք Կառավարությունը ոչ միան չի հաստատել հոգապարծությունը, այլև կցերþակալէ անոր անդամները։ Իբադասխան այդ Կայլին 1841 թվականի օգոստոսի 24-ին դեղի գունենա արհեստավորներու ցույց, որոնց մասնակցի ավելի քան 3000 անձ։ Թուրք Կառավարությունը ստիպած ազատ կարծագե գալանավորները իսկ հետո առանցին առանցին Թադաստան գդեսնե անոնց հետ։ 1841 թվականի հոկտեմբերի 3-ին Ջեմարանը գփակվի, Շենքը գվերածվի զինվորական հիվանտանոցի։ Երգարադև փողոքները իդ կացենք հայերեն գ վերաթարծվի 1846 թվականին եւ թույլ կդրվի վերապանալ Ջեմարանը Արեմտյան Հայաստանի Զավակ 13-րդ հարու 2-րդ գիսու Գիլիկյան Թբրոցի մանրանգարիջ եւ Խրիչ Թորոս Ռոսլին արվեստակետներու գողմե անվանվadze վերաձնության նախագարաբեդ Զարթանգարի արվեստակետ Ռոսլինի աստեզակորձական ողջ կորձունեությունը ընդothiazaz է հրոմգլայի մեջ, որ այդ ժամանակ կգտնվեր Գաթողի գոցական աթորանիստը։ Հրոմգլայի մեջ աշտոնավարած Գաթողի գոցները մեծ ուշադրություն դարձակցնային ցերակրական մշակույթին, քրչության եւ մատենական նկարչության զարգացման։ Գատորիգոսագանցերակրադան մեջ ծեվավորված Մանրանագարչության դբրոցը քաղավորներ միջ դբրոցներուն մեջ եւ վճրական աստեցություն ունեցավ Գիլիկյան եւ ոչ մի անգիլիկյան քրկարվեստի հետակա զարգացման վրա Նղարիճը բարձր համփավ ուներ իր գենտանության օրոք 앙 աշխադեր արխայական ընտանիքի իշխաններու եւ բարսրաստիջան հոգեւորականներու բատվերով Գաթորիգոս Ագանը ստավայրի ավերումը 1292 թվականին, որ անցա ձեր Ռոսլինիգյանքը, եւ 1375 թվականին Գիլիկյան Թակավորության Թիվանի գործանումը, մայրաքաղաքի քարավան ժաման ժամանակ զրգեցին նոր ժամանակի բատմապանները, այդ թվում Արվեստի բատմապանները, ոչ միայն ඛաղակական բնույթի մեծարժեք նյութերե, այլև մշակույթի կորզիչներու հետ կապված վավերակրերը։ Ռոслиնի Գենսակրուտյան միակ աղբյուրը դարձավ անոր ցերակիրներու հաշիտակարանները։ Նգարիչինը ստորակրությամբ այսօր հայտնի 7 աշխադանկը գադարված են 13 տարվա մեջ 1256 թվականն 1268 թվականը ինգած ժամանակահատվածին։ Այժմ Խաչատուր Ավետիսյանի հովվերական բոեմը ստեղծակորձությունը շվիի վրա կգ다가րե Արարատ Պետրոսյանը։ սկաներ Այս մեր այսօրվան լրահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ